Հայկական ժողովրդական խաղերը ամեն մի նոր սպորտային խաղերի կազմակերպում գրեթե մոռացության են տրվում։ Իսկ ավանդականը պահպանելու համար իհարկե անհրաժեշտ է հետևողականություն և դրանց պարբերաբար կազմակերպում։ Այս հարցին ամեն տարի առավել մեծ ուշադրություն է դարձնում հորիզոն երիտասարդական կրթամշակութային բարեգործական հասարակական կազմակերպությունը, որը արդեն 7 տարի է անընդ մեջ կազմակերպում է լորվա ժողովրդական խաղաչ փառատոնը։ Փառատոնն անցկացվել է քաղաքի 4 մարզարաններում՝ Վանաձորի մարզադաշտում, Շախմատի ակումբում, Գագիկ Ղազարյանի անվան մարզական ակումբում և Շտանգի դպրոցում։ Խաղերի մասնակցությունը ունեցել շուրջ 150 մարզիկներ։ Հորիզոն երիտասարդական կրթամշակութային բարեգործական հասարակական կազմակերպության նախագահ Հովիկ Թադևոսյանի նպատակն է նախևառաջ վերականգնել և կազմակերպել ժողովրդական ավանդական մոռացված խաղերը և իրազեկել մատաղ սերնդին այս հին սպորտաձևերի գոյության, արթնացնել նրանց մեջ հինը պահպանելու նախանձախնդրությունը։ Փառատոնի ավարտին հաղթած առաջին 3 տեղային դրվեցին մրցանակներ հորիզոն երիտասարդական կրթամշակութային բարեգործական հասարակական կազմակերպության կողմից։ Բոլոր մասնակից մարզիկները հույժ կարևորեցին իրենց մասնակցությունը այս փառատոնին և հատկապես շեշտեցին նման մարզական խաղերի կազմակերպման կարևորությունը առողջ ապրելակերպի տեսանկյունից։ Հետևաբերվում է լորվա ժողովրդական խաղեր մարզային ավանդական 7-րդ փառատոնի կազմակերպիչ հորիզոն հասարակական կազմակերպության կողմից արգևատրվում է համապատասխան կարգի պատվոգրով և գավաթով ՕՄՆԴ մարզադպրոցից Էմմա Գրիգորյան, Լիլիթ Յոլչյան, Միքի հեռուստաընկերություն։